Մեկ շաբաթում 4 սպանված հրազենից եւ դանակից։ Սյունիքի մարզի կոմբինատներից մեկում անձնական հարցերի շուրջ մի խումբ անձինք վիճաբանել են, ինչը շարունակվել է այլ վայրում։ Վարդենիսի 22-ամյա բնակիչը իր մոտ գտնվող դանակով հարվածել է երկու անձանց։ Նրանցից մեկը 37-ամյա անձը գիտակցության չգալով մահացել է։ Սպանողը խոստովանել է կատարվածը եւ ձերբակալվել։ Իր շանը հայհոյելու պատճառով Արաքսի 33-ամյա բնակիչը վիճաբանել է համագյուղացիների հետ։ Դանակով նրանցից մեկին հարվածել է, այնուհետև ինքնաձիգից կրակել է ներկաների ուղղությամբ, ինչի հետևանքով 39-ամյա քաղաքացին մահացել է։ Սպանություն կատարած անձը ձերբակալվել է։ Նրա մոտ հայտնաբերվել է մետաղյա խողովակ եւ թմրամիջոցի նմանվող զանգված։ Նախաձեռնվել է քրեական վարույթ։ Փարաքարում 18 արձակված պարկուճի հետևանքով սպանվել են համայնքապետ Վալոդիա Գրիգորյանը եւ քրեական ոստիկան Կարեն Աբրահամյանը։ Ըստ ՆԳՆ-ի, տեղի ունեցած սպանությունը փետրվարյան իրադարձությունների շարունակությունն է։ Դեպքը բացահայտված է, մեկ անձ կալանավորվել է, մեկը ձերբակալվել։ 2024 թվականին ամենաշատ հանցագործությունները Երևանից հետո գրանցվել են Արմավիրի մարզում։ Զարկերակ AM-ը այս մասին տեղեկանում է վիճակագրական կոմիտեից։